Ժորժան տարածեք կոմենտներով։ Նորից եմ խնդրում, Ժորժան, միացեք եթերին, տարածեք կոմենտներով, լայքերով, շկիսվելով, տարածեք, որ հնարավորինս շատ մարդ դիտի։ Մոտենում ենք վերջնական հանգուցալուծման փուլ, շատ կարևոր է, որ բոլորը տեղյակ լինեն մեզ ինչ է սպասվում մոտ ապագայում։ Միացեք եթերին, միացեք բոլորը, կիսվեք, տարածեք կոմենտներով, տարածեք, որ քիչուշ կսկսենք։ Մի քիչ էլ սպասենք ու սկսենք, բայց դուք կրկնում եմ, խնդրում եմ, հորդորում եմ, կիսվեք, էս շեր արեք, ձեր էջերում դրեք, կոմենտներով, լայքերով, փորձեք տարածել, օգնել ինձ, որ հնարավորինս շատ մարդ այսօրվա եթերը լսի։ Լավ, երևի սկսենք, ընթացքում մեզ մարդիկ կմիանան կամ հետո ձայնագրությունը կնայեն։ Բարի երեկո, սիրելի ժողովուրդ, ես նախ ուզում եմ սկսելով ասել, որ մի քիչ առաջ դիտում էի պարոն Ալբերտ Բաղդասարյանի ելույթը, ողջունում եմ պարոն Բաղդասարյանին, ուրախ եմ, որ ինքը մեր հետ է, որ ինքը մասնակցում է մեր, ինչպես ինքը ասեց և շատ ճիշտ ասեց, տեղեկատվական այս պատերազմին իր ելույթներով։ Ես, ովքեր չեն լսել պարոն Բաղդասարյանի ելույթը, խորհուրդ կտամ անպայման լսել, ուշադիր լսել, տողատակերը կարդալ և հասկանալ։ Ես ամբողջությամբ համաձայն եմ պարոն Բաղդասարյանի հետ, որ Պուտին Լավրովյան պլանի վերջի տարին է սա։ Պուտին Լավրովյան պլանը սկսվեց Արցախի հանդեպ դավադիր պատերազմով, Արցախի շրջափակմամբ, Արցախում այսպես կոչված խաղապահներ իրականում օկուպացիոն զորքեր տեղակայելով, հետո իհարկե Արցախը հայաթափվելով, եւ շարունակվում է արդեն Հայաստանի հանդեպ ագրեսիայով, նպատակ ունենալով վերջացնել, փակել հայկական հարցը եւ ոչնչացնել հայոց պետականությունը։ Այո, ես լրիվ համաձայն եմ պարոն Ալբերտ Բաղդասարյանի հետ, եւ մենք դա բազմից ասել ենք, որ Պուտին Լավրովյան պլանի կամ ռուս-թուրք-ադրբեջանական եռյակի վերջնական նպատակը, գլխավոր նպատակն է հայոց պետականության ընդհանրապես իսպառ եւ անվերադարձ բնաջնջումը։ Համաձայն եմ նաեւ, որ ի տարբերություն 100 տարի առաջվա տեղի դե ունեցած դեպքերի, այն ժամանակ ստեղծվեց հայկական ԽՍՀ-ն, հիմա դա էլ չի լինելու։ Սյունիքը գրավելուց, Գեղարքունիքը գրավելուց հետո, այն ինչ կմնա Հայաստանից, ռուսները կգան, կփրկեն ճակերտներում, կմիացնեն Ռուսաստանին, կդառնանք ռուսական գուբերնիա, կձուլվենք, կգնանք, կոչնչանանք, կձուլվենք, կգնանք, կբնակեցնեն ռուսներով, կազակներով, մենք էլ կարտագաղթենք, կգնանք։ Չի մնալու հայոց պետականություն, նույնիսկ Ռուսաստանի կազմում թաթարստանի օրինակով, ինչպես թաթար ռուբոներ մեզ խոստանում։ Մյուս թեզը, որի հետ ես համաձայն եմ պարոն Բաղդասարյանի, եւ սա համաձայն եմ վերջի տարին է, այս տարի որոշվելու է, լինելու է դա, թե չէ, այս տարի։ Մյուս թեզը, այո, համաձայն եմ, որ արևմուտքի ցուցաբերած օգնությունը անհրաժեշտ է, բայց բավարար չի, արևմուտքը պիտի կրկնապատկի, եռապատկի իր ջանքերը,
Բայց նաև համաձայն եմ պարոն Բաղդասարյանի հետ, որ նա ասում է, որ դրա համար պիտի լինի ազգային իշխանություն, որը օգնի Արևմուտքին իր այդ քայլերում։ Ես այնքան էլ համաձայն չեմ պարոն Բաղդասարյանի հետ, որ նա ասում է, որ Արևմուտքը ունի նաև շահեր Ադրբեջանի հետ, որոնք միգուցե ավելի շատ են, քան Հայաստանի հետ, և կարող է Հայաստանը թողի զբաղվի Ադրբեջանով, Ադրբեջանը պոկելով Ռուսինը տենց վրընդի հարավային Կովկասից և այլն։ Ես ավելի շատ հակված եմ մտածելու, որ հիմնական հույսերը Արևմուտքը կապում է Վրաստանի և Հայաստանի հետ, թե հյուսիս հարավի առումով, թե քաղաքակրթական առումով, և Նենսի Պելոսին էր դա ասել իր այցի ժամանակ, և բազմիցս կրկնել են, որ Ֆրանսիան մասնավորապես հայտարարությունների մեջ նշել է, որ մենք մեր բարեկամական երկրներում Հարավային Կովկասի նկատի ունենալով հենց Վրաստանն ու Հայաստանը եւ այլն, եւ նրանք արդեն Ադրբեջանը անջատում են, բայց այո, բավարար չեն այդ քայլերը, նրանք ամեն ինչ անում են, ինչքան որ հնարավոր է անել այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Ես համաձայն եմ, որ Արևմուտքը պիտի ավելին անի, բայց դրա համար առաջի հերթին մենք հայերս պիտի մեր քայլը անենք, ձևավորենք այնպիսի իշխանություն, որը համաչափ, համարժեք, համընթաց քայլերով կօգնի Արևմուտքին իր պլանները, իր շահերը այստեղ առաջ տանելու, որոնք համընկնում են մեր շահերի հետ։ Ուրեմն այո, Արևմուտքի քայլերը անհրաժեշտ են, բայց բավարար չեն, բայց որպեսզի Արևմուտքի քայլերը բավարար լինեն եւ Արևմուտքը պատրաստ է, որ ավելի շատ մեզ օգնի, ես քիչ հետո դրա մասին կխոսեմ, բայց կրկնում եմ, Արևմուտքը պիտի տեսնի հայ ժողովրդի կամքի արտահայտությունը, հայ ժողովրդի ցանկությունը։ Եվ մյուս թեզը, պարոն Բաղդասարյանի, որի հետ ես համաձայն եմ, որ պետք է անպայման պատասխանել ցանկացած մարդու, ցանկացած այսպես կոչված քաղաքական գործչի, վերլուծաբանի, բլոգերի կամ չգիտեմ էլ ինչի, ովքեր ինչ որ ապուշ կարծիքներ են հայտնում կամ խոսում են Բևեռի դեմ կամ Հայաստանի անկախության դեմ կամ Վիլսոնյան Հայաստանի դեմ, ազգերի լիգայի որոշման դեմ, Արցախի վերամիավորման դեմ եւ այլն։ Վերջի օրերին, եթե նկատել եք, շատացել է վայրահաչությունը Բևեռի հանդեպ, Չիբուխչյան Արմեն կոչված Ստահակը Բևեռին անդրադարձավ իր վերջին ելույթներից վերջում, թեև անունը չի տալի, բայց գերեուշնիկ ասելով մեզ նկատի ունի, մարդ, որը ինքը երկար տարիներ KGB-ի շնիկ ա եղել, Պրոմեթևսում, H2-ում, Մայրապետյանի ալիքում ծառայելա Սերժիկներին, Քոչարյաններին, Չկլասի լրագրող ա եղել Պրոմեթևսներում եւ H2-ում, հիմա էլ սպասարկումը Փաշինյանի, ասել է, թե ռուս-թուրքական դաշինքի շահերը, Բևեռին անվանումա ԳՌՈ-ի պրոյեկտ, նույն վայրահաչոցը իր կեղտոտ բերանով, ռեխով արտաբերեց Տիգրան Խզմալյան կոչված վիժվածքը, մեկ ապագայում դրան ավելի մանրամասն կանդրադառնանք, 9-10 ստեր արտաբերելով Բևեռի հանդեպ, Բևեռի ծրագրերի հանդեպ եւ այլն։ Ես Տիգրան Խզմալյանին մանրամասն անդրադառնալու համար իմ պատվիցս ցածրեմ համարում, ասեմ միայն, որ Տիգրան Խզմալյանը այն տականքն է, ով գնացել էր պատերազմին 44-օրյա պատերազմին մասնակցելու սեփական PR-ի նպատակներով, երկրորդ պաշտպանական գծում սելֆիներ էր անում եւ վախենում էր գլուխը հասցնել Խրամատից, իսկ հիմա քննադատում է Ժիրայր Սեֆիլյանին, որը իբր պիկապներին էր սպասում։ Պիկապների մենք չէինք սպասում, մեզ արգելում էին գնալ ճակատ, չնայած սասնածրերի երկու ջոկատ եղել է ռազմաճակատում և վիրավորվել Արեգ Կյուրեղյանը, Գևորգ Սաֆարյանը և այլն, և Տիգրան Խզմալյանը սա լավ գիտի։ Տիգրան Խզմալյանը մնացած կեղտոտ ստերը եւս ասում է, որովհետեւ մռմռում է Տիգրան Խզմալյանի որոշ տեղերը, որովհետեւ Տիգրան Խզմալյանը տեսնում է, որ իր հաշվարկները սխալ դուրս եկան, իր ստավկան, իր սիրելի վարչապետի վրա ու իր սիրելի ինգերների, որոնք էլի այդ ստավկան էին արել, Հովսեփ Խուրշուդյանները, չգիտեմ, այնտեղ Սվիստոկները, Արամ Զավենի Սարգսյանները, Արման Բաբաջանյանները, Շիրինյանները, Չիբուխչյանները, այդ ստավկան սխալ են արել,
որտեղ Նիկոլ Փաշինյան պրոյեկտը շուտով կփակվի եւ իրանց բաղձալի երազանքը նոր խորհրդարանում հայտնվել կտապալվի, փոխարենը տենում են Բևեռի օրորի աճող ազդեցությունը, հեղինակությունը, այս Թելեթոնը մանավանդ նրանց մռմռացրեց $200,000 ներդրումը հայ ժողովրդի, նրանց մռմռացրեց, նրանք հասկացան, որ այո, հայ ժողովրդը հավատում է, վստահում է եւ սատարում է Բևեռին, եւ Բևեռը հայ ժողովրդի պրոյեկտն է, այլ ոչ թե ԳՌՈ-ի, ՖՍՊ-ի, ՑՌՈ-ի, Սորոսի կամ այլ մեկ ուրիշի։ Տիգրան Խզմալյանին ես խորհուրդ կտամ, եւ նրա նման այդ նրա թայֆայի արևմտամետների թայֆայի գյադեկին խորհուրդ կտամ ջանները յուղել եւ պատրաստվել լյուստրացիայի։ Սա իմիջայլոց որպես նախաբան։ Հիմա ըստ էության ուրեմն Ալիևը իր երթմնակալության ժամանակ կրկին ասեց, որ Հայաստանը, եթե իր օրենսդրությունը չփոխի, խաղաղության պայմանագիր չի լինի։ Կրկնում եմ, Ալիևը ասեց, եթե Հայաստանը իր օրենսդրությունը չփոխի, իսկ դա նշանակում է հռչակագրի սահմանադրությունից Արցախի վերամիավորման կետը, առաջի հանրապետության վրա հղումը, արևմտյան Հայաստանի ցեղասպանության վրա հղումները չհանի եւ այլ որոշումները չհանի, խաղաղության պայմանագիր չի լինի, կլինի պատերազմ եւ այլ եւ այլ։ Եթե հանի էլ պատերազմ կլինի, մենք դա լավ գիտենք, ուղղակի Ալիևը հիմա այս պահանջներով առայժմս փորձում է դրան հասնել, բայց այն որ ի վերջո պատերազմը լինելու է եւ հենց աշնան ամիսներին, մենք դրանում որևէ կասկած չունենք, որովհետև կրկնում եմ, Պուտին Լավրով պլանի վերջնական նպատակը Հայաստանի ոչնչացումն է, պետականության ոչնչացումը, եւ ներքին հանդի այդ դեպքերը, վերջի դեպքերը, Վարդենիսի զարգացումները հենց դրա մասին են խոսում, որ ռուսները, ադրբեջանցիները պատրաստվում են պատերազմի տարբեր արդարացումներով, տարբեր հիմնավորումներով։ Մի քանի օր առաջ Վազգեն Սարգսյանի քույրիկը, Արամ Զավենի Սարգսյանը, իր ելույթում հայտարարեց, որ Աշնանը ինքը վստահ է, ասել է, թե ինքը տեղեկություն ունի իր սիրելի Նիկոլ Փաշինյանի հետ, որի հետ միասին ելքդաշինքով Էդմոն Մարուկյան Վիժվացկի հետ մտնում էին 2017 թվականին խորհրդարան, Հայաստանի պետությունը ոչնչացնելու, Արցախը հայաթափելու նպատակով, թուրքի տակ պարկելու նպատակով, Արեմ Զամենի Սարգսյանը ասում է, ինքը վստահ է, որ աշնան ամիսներին կլինի սահմանադրության փոփոխության կամ նոր սահմանադրության վերաբերյալ հանրակվե, եւ միաժամանակ նույն օրը կլինի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ նույն բանը երեք թե նախորդ օրը կրկնեց իր ելույթի ժամանակ Վարդան Ղուկասյանը, որ այո, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է նույն օրը կատարել երկու բան. Արտահերթ խորհրդարանական ընտրություններով ձևավորել նոր խորհրդարան, որտեղ իր արտախորհրդարանական այդ գյադեկը, Խզմալյան, Արման Բաբաջանյան, Արամ Զավենի, Սարգսյան եւ մյուսները կհայտնվեն խորհրդարանում, ինքն էլ կվերընտրվի իր ԿՊ-ով հանդերձ, եւ փոխել սահմանադրությունը, այսինքն ստեղծել այսպես կոչված 4-րդ հանրապետություն և պարկել թուրքի տակ։ 4-րդ հանրապետություն նշանակում է կամ վիլայետ թրքահապատակ, կամ էլ մի հատ էլ հետո պատերազմ կհրահրեն, ընդհանրապես կկցեն Ռուսաստանին, կգնա կպրծնի։ Սիրելի ժողովուրդ, ես լիովին համաձայն եմ այս պնդումների հետ եւ ասում եմ հետեւյալը. մեզ մնացել է 6 ամիս ժամանակ։ 6 ամիս՝ մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս։ Գարուն ամառ Հայաստան պետությանը մնացել է 6 ամիս ժամանակ, լինել չլինելու հարց է, պետություն ունենալ չունենալու հարց է, պետականություն ունեցող ազգ լինել չլինելու հարց է, ազգովի պիտի այդ հարցին պատասխանենք, ուզում ենք թե չէ, եթե ուզում ենք ուրեմն գարնան ամռան ամիսներին քայլ ենք անում, սրանց ռադ ենք անում, ուղարկում ենք բանտերը, Նյուրնբերգ ենք անում, հայկական լուստրացիա ենք անում, ստեղծում ենք անցումային կառավարություն, եթե չէ ուրեմն նստում ենք թախտին, սպասում ենք բախտին, հետո ոմանք հայտնվում են բանտում, ոմանք գերեզմանում, ոմանք արտագաղթում են, ոմանք էլ ռուսական գուբերնիայի
Ստրուկների կարգավիճակով քարշ են տալիս իրենց գոյությունը որպես Չեռնաժոպի ռուսական կայսրության սատկող փլուզվող կայսրության կազմում և վայելում ենք, կիսում ենք Ռուսաստանի ճակատագիրը, քաոսը և այլն։ Արևմուտքը պատրաստ է մեզ օգնելու մեր այդ պայքարում։ Մենք հիշում ենք Ֆրանսիայի նախկին դեսպան, այս նախկինը տիկին Լույոներ, դրանից առաջ, եթե հիշում եք, դեսպան Լյակոտներ, որը որ 21 թվականներ կարծեմ, ասեց, հայ ժողով, դու հույսը պիտի դնես քո վրա։ Քո վրա դու չունես իշխանություն, որի վրա կարող ես հույս դնել, տողատակում դա էին կարդում, դու պետք է հույսը դնես քո վրա, մարդը պարզ ասում էր, դուս եկեք փողոց քայլ արեք, 21-22 թվականներին, Ֆրանսիայի նախագահը։ Մի քանի շաբաթ առաջ Ֆրանսիայի դեսպանը, կներեք, նախկին դեսպանը, պարոն Լակոտը, մի քանի շաբաթ առաջ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ասաց հետևյալը. Մենք պատմական որոշում ենք կայացրել Հայաստանի վերաբերյալ, պատմական որոշում, ոչ թե կարևոր որոշում շրջադարձային եւ այլն, պատմական որոշում, պատմական բառը հուշում էր, որ Ֆրանսիան պատրաստ է տեր կանգնել Հայաստանի, եթե Հայաստանը ինքը որոշի տեր կանգնել իր պահանջներին, իր իրավունքներին, իր շահերին, հայկական հարցին, Արցախը ներառյալ։ Եվ խնդրեմ այսօր դրա ապացույցը, այսօր եկավ դրա ապացույցը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան պարոն Օլիվիե Դեկոտինյեն 3 ժամը 10:48 երեկոյան նախկին Թվիտերի, հիմա X-ում տեղադրեց Արարատ լեռան նկարը և տակը գրեց «Desoigne et de Pierre», «Desoigne et de Pierre», ոչ թե «Lesoigne», այդ «Desoigne», այսինքն երազների և քարերի, «Desoigne et de Pierre», երազների և քարերի, երազների և քարերի ընտրություն, ես այսպես եմ հասկանում, այսինքն պարոն Դեկոտինյեն ասում է, որ այո, Արարատ լեռը ձերնա, հայ ժողովուրդ, մենք դա գիտենք և մենք դա պատրաստ ենք ձեր հետ միասին դրա համար պայքարել, բայց դուք պիտի ընտրություն կատարեք, դուք Հայաստան լեռը, հայ ժողովուրդ, հայ Արարատ լեռը ընկալում եք, գնահատում եք որպես երազանք, թե որպես քար, կամ ես ԿՊ-ական թայֆայի բնորոշմամբ երկրակեղևի դեֆորմացիա։ Եթե դուք դա գնահատում եք որպես երկրակեղևի դեֆորմացիա, ընդամենը քարերի կույտ, ուրեմն մենք ձեզ այլևս ասելիք չունենք, գնացեք Աստված ձեր հետ։ Եթե դուք Արարատ լեռը գնահատում եք որպես երազանք և դնում եք նպատակ ձեր երազանքներին հասնելու համար, ուրեմն մենք Ֆրանսիան, Արևմուտքը, ԱՄՆ-ն պատրաստ ենք ձեր մեջքին կանգնել։ Սա է Ֆրանսիայի, ասել է թե, Արևմուտքի առաջատար հզոր երկրներից մեկի, միջուկային տերություններից մեծ յոթնյակի անդամներից մեկի նախագահի խոսքերը և դեսպանի տեղադրած նկարը և մեսիջը։ Կրկնում եմ, Մակրոնը ասեց, պատմական որոշում ենք կայացրել Հայաստանի վերաբերյալ, դեսպանն էլ դրեց Արարատի լեռը, Արարատի նկարը, Արարատ լեռան նկարը և գրեց Դեսոնյե դե Պիեղ։ Որքան էլ որ խզմոները, չիբուխները, խուրշուդները և այլոք փորձում են մեզ համոզել, որ հիմա ճիշտ է հրաժարվել Արարատից, հրաժարվել Վիլսոնյան Հայաստանի գաղափարից, սահմանադրությունը փոխել, ճանաչել 29,800 քառակուսի կիլոմետրանոց անօրինական խորհրդային սահմանները, որ փրկել պետականությունը, գլուխները պատով եք տալի, այ համբալներ, դուք չեք կարող շեղել հայ ժողովրդին իրական նպատակներից, ձեր ժամանակ անցել այդ լոլոները 30 տարի մեզ կերցրել եք, 30 տարի ձեր պապան Լևոն Տեր-Պետրոսյանը 91 թվականին նույն հռչակագրի քննարկման ժամանակ ասում էր, որ մարդիկ ասում էին Մոսկովյան պայմանագիրը դատապարտենք, 91 թվականին ասում էր, ինչ եք պատերազմ, մեկ ուզում, ինչ Մոսկովյան պայմանագիր, հազիվ ստիպեցին, որ գոնե Արևմտյան Հայաստան եզրույթը մտնի հռչակագրի մեջ, Արցախի հետ վերամիավորման մասին որոշումը մտնի հռչակագրի մեջ, ատամներով դեմ էր ձեր սիրելի Լևոն Տեր-Պետրոսյանը, ձեր հոգևոր հայրը, վերջ, չի լինելու այլևս, դուք պրծել եք, դուք վերջացել եք, դուք հիմա պիտի միայն սպասեք հայկական Նյուրնբերգին։ Կրկնում եմ, 6 ամիս ժամանակ ունենք, մինչև աշուն, և 6 ամսվա ընթացքում մենք պարտավոր ենք, եթե մենք ազգ ենք, եթե ինքնասիրություն, արժանապատվություն ունենք, պարտավոր ենք քայլ անելու։
Հերիք եղա բոլ եղավ եւ ես հիմա չեմ դիմում այն այս տամոքսով մծածողներ են, պուտինամոլներ են, նիկոլական զոմբիները, ռադ եղեք, մի լսեք ինձ, ոչ է ձեր հայհոյանքները, քֆուրները գրեք, թքած ունեմ ձեր քֆուրների վրա, ձեր կարծիք, գնացեք ձեր ստամոքսը լցրեք, գնացեք զուգարանում այդ ստամոքսը լցրածը դուրս հանեք ու վայելեք ձեր քաղկենի կյանքը, վաղը այդ կյանքը վայելելու եք թրքի յաթաղանի տակ, եթե հասցնեք, եթե ինքը ձեզ թողի, որ դուք այդ կյանքը վայելեք։ Ես հիմա դիմում եմ գիտակից հայ մարդկանց, գիտակից հայրենանվեր հայ մարդկանց, ում համար թանկա մեր երեխաների թափածառունը, մեր տղեկի թափածառունը, Արամի, Նժդեհի, Մոնթեի, Լեոնիդի, Բեկորի, Ռոբերտ Աբաջանի, Ադամի, մեր 44-օրյա պատերազմի հերոսների արյունը, ում համար թանկա, ում համար թանկա Հայաստան պետությունը, Եռագույնը, զինանշանը, Արարատ լեռը, մեր երեխեքի, մեր թոռների գալիք սերնդի ճակատագիրն ու ապագան, նրանց եմ դիմում։ Տղեք, ժողովուրդ, մենք անելիք ունենք եւ մենք պարտավոր ենք դա անել։ Ի հեճուկս մեր բոլոր թշնամիների ու երկրի ներքին կեղտի։ Ռուսաստանում օր-օրի վիճակը սրվում է, օր-օրի, եւ խառնակ վիճակը Ռուսաստանում մոտենում է։ Ես այո պնդում եմ դա, որ լինելու է խառնակ վիճակ մարտ-ապրիլ ամիսներին, ամենաուշը մայիսին։ Արևմուտքը վերջի լուրերն եմ ասում, դեկտեմբեր-հունվար ամիսներին Պուտինը խնդրում, աղաչում էր զինադադար, պատերազմի սառեցում, գրավյալ տարածքների ճանաչում։ Արևմուտքը Պուտինին ուղարկելա ենվորասմա 3 տարի վրա, Պասլատեն արե Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինին, ասել են, ոչ մի զինադադար չի լինելու, Ուկրաինայի ճակատագիրը առանց Ուկրաինայի քո հետ չենք քննարկելու, 91 թվականների վերադարձ, ռադ կլինես Ուկրաինայից, հետո նոր կմտածենք քո հետ ինչ ենք ստորագրում ու ինչ կոնտրիբուցիաներ ու ռեպարացիաներ է ստորագրում, քեզ էլ դատում ենք։ Սա է հիմիկվա վիճակը, Պուտինը քաքի մեջ է, ոտից գլուխ։ Պուտինյան էլիտայի կլանի մեջ սրվում է Պատրուշև Չեմեզով պայքարը։ Չեմեզովը Ռոստեխ կորպորացիայի շեֆա, 5 կագեբեշնիկա, Ռուսաստանի զենք արտադրող կորպորացիայի շեֆա, ազդեցիկ մարդա Կավալչուկի, Կիրիենկոյի, Միշուստինի, մյուսների կլանի մեջ է, կռվում է Պատրուշևի կլանի դեմ։ Շոյգուն գնում է գործարաններով քֆուր քյաֆարա տալի, ես ինչ եք անում, պատվերները ուշացնում եք, բոչկան գլորում է Չեմեզովի վրա, Սապչակի, Քսենիա Սապչակի պատմությունը, այդ ամեն ինչը դրա վկայություններն են։ Մարտի 17-ի ընտրությունների ժամանակ դուք կտեսնեք հզոր քաղաքական ճգնաժամ, ընդուք միջև պալատական հեղաշրջման, ընդուք միջև Պրիգոժինի նման նոր արշավի Մոսկվայի վրա, քաղաքացիական պատերազմի տնտեսական կոլապսի։ Ուկրաինան արդեն կիրառում է Grand Launch Small Diameter Bombs, GLSDB բոմբերը, հրթիռները, որոնք Ամերիկան արդեն տվել է Ուկրաինային հեռահար 150-160 կիլոմետր հեռավարությամբ, շատ հստակ խոցող հրթիռներ են եւ շուտով գալու են F-16-երը։ Այդ հրթիռներով խփում են Ռուսաստանի նավթա արդյունաբերական գործարաններին, պահեստներին եւ այլն, նավթի արդյունահանումը 30-40%-ով կրճատվել է եւ խփելու են շուտով Ղրիմին, կտեսնեք։ Ղրիմին են խփելու բոլոր ռուսական բանակի շտաբերը, կազարմաները, չգիտեմ, պահեստները ոչնչացնելու են, հետո էլ ցամաքային գրոհողով Խերսոնով մտնելու են Ղրիմ, F-16-երը կգա, կտեսնեք ոնց են ճեղկելու ու մտնելու Ղրիմ, մարտ, ապրիլ, մայիս ամիսներին, կտեսնեք, ու դա բերելու է նաև քաոսի Մոսկվայում։ 2 օր առաջ ոչնչացվեց Ցեզար, չգիտեմ ինչ անունով մեծ դեսանտային նավ, բալշոյ դեսանտնի կարաբլ, 90 հոգի սատկացրեցին, խորտակվեց, ոչնչացրեցին ծովային դրոններով։ Սևծովյան նավատորմի 1/3-ը ոչնչացվել է, արդեն չկա, ոչնչացվել է Սևծովի նավատորմը, սատկում է, փախնում է, Նավարասիսկում պահկվել են, կանգնել են, վախենում են ծով դուրս գան։ Նավթի արդյունաբերական գործարանների մասին ասի, խափանվում է սերվերների, Ռուսաստանում սերվերների աշխատանքը, որովհետև սանկցիաների պատճառով այդ Cisco-ի սերվերները չեն կարողանում վերանորոգել։ Մոսկվայի բիրժան 2 օրա փակվելա, չի կարում բացվի։ Քաոսը մոտենում է, ժողովուրդ, խառնակ վիճակը մոտենում է։ Պուտինը հիմա խոճապի մեջ է, խոճապահար քայլեր է անում, եւ նա շտապողականությունը դրանով է պայմանավորված։ Վարդան Ղուկասյանը ասեց, ժողովուրդ, պատրաստվեք փողոց դուրս գալ։ Ես համաձայն եմ պարոն Ղուկասյանի հետ, ժողովուրդ, պատրաստվեք։
պատրաստվեք դուրս գալ փողոց, առաջին իսկ մեր կանչին համաձայն, ազգային ժողովրդավարական բևեռը հայ ժողովրդին ասում է պատրաստվեք, ապստամբությունը լինելու է խաղաղ անհնազանդության եղանակով, սրբելու ենք, մաքրելու ենք երկրի ներքին կեղտը, պատրաստվեք, մենք գոնենք անելու հանուն մեր երեխեքի, հանուն մեր թոռների, հանուն մեր զոհված տղեքի, Սփյուռքին եմ դիմում, Սփյուռքի մեր հայրենակիցներ, դուք եւս իրավունք ունեք եւ պարտականություն ունեք այս երկրի առաջ, Արարատ լեռան առաջ, Արցախի առաջ, սա ձեր հայրենիքն է, ովքեր կարան եկեք Հայաստան, եկեք մարտ ամսին, եկեք Հայաստան հազարներով, եկեք Հայաստան, եկեք կանգնեք մեր կողքը, չեք կարող գալ, գումարով օգնեք, զանգերով օգնեք, ձեր բարեկամներին ասեք, ինչ ես նստե տունը, գնա բևեռի հանրահավաքին, գնա փրկի Հայաստանը, թե չէ իմ բարեկամը չէ սրանից հետո, ամեն ինչ շատ լուրջ է, վերջի 6 ամիսնա, Սփյուռք զարթնի, սփյուռքահայություն զարթնեք, Հայաստան ենք կորցնելու մեկ ընդ միշտ, իրավունք չունենք դա, անիծվելու ենք մեր սերնդերի կողմից, այսօր այսքանը, պատրաստվեք, պահը մոտենում է, հաշված շաբաթներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է, վերջ, եւ մենք դա անելու ենք ձեզ հետ միասին, ճուզողը գլուխը պատով ա տալու, լավ լինեք։